Հարությունյան, ձեր հարցը։ Factor TV Պարոն Օհանյան, իշխանությունները ձեզ մեղադրում են, որ կոնկրետ թիվ չեք ասում, թե որքան է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Ի վերջո, ձեր քաղաքական ուժում կա պատկերացում, թե որքան է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մակերեսը, եւ երեկել Նիկոլ Փաշինյանն ասաց, որ նրանք ովքեր չեն նշում, թե Հայաստանի ինքնիշխան տարածքը 29743 կիլոմետր է, ապա ճանապարհին ստեղծում ուրիշների համար, որ նշեն 23 քառակուսի կիլոմետր է, օրինակ, եւ վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը լինելու է, չի լինելու, ինչ փուլում է, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նախ տեղեկացնեմ հետևյալը, որ որևիցե մակերես նշել, դա նշանակում է սահմանափակել քեզ այն գործընթացում, որ այսօր իրականացվում է սահմանազատման և սահմանագծման շրջանակներում։ Նախ Հայաստանը և Արցախը 42,000 քառակուսի կիլոմետր են եղել, մեկ, երկրորդը, Արցախը ամբողջությամբ շուրջ 12,000 քառակուսի կիլոմետր այս իշխանությունն է հանձնել։ Նիկոլ Փաշինյանը ասում էր սրանից մի որոշ ժամանակ առաջ, որ 29,800 քառակուսի կիլոմետր է, եւ իրենք միլիմետրի չափով գիտեն Հայաստանի Հանրապետության տարածքը։ Պարզվեց, որ 29,800 չէ, 29,743 է։ Իրականության մեջ այսօր արդեն մնացել է 29,500, բայց նշել մակերեսը պետք է իրականացվի երկուստեք, Ադրբեջանի հետ մեկտեղ։ Ադրբեջանը, քանի որ հանդիսանում է մուսավաթական, դեմոկրատական Ադրբեջանի իրավահաջորդը, և դա նշված է սահմանադրության մեջ, դա նշանակում է, որ իրենք հավակնում են 114,000 քառակուսի կիլոմետրի, դրա համար է, որ Ադրբեջանը չի նշում որևիցե մի մակերես, այդ 114,000-ի մեջ շուրջ 14,000-ը երևի Հայաստանի Հանրապետության տարածքից է։ Եթե նշվեն մակերեսներ, ապա պետք է պայմանավորվի Հայաստանը և Ադրբեջանը երկուստեք նշեն, որքան են տարածքները, որոնք որ իրենք հավակնում են նշելու։ Իսկ նշել 29,743 քառակուսի կիլոմետր այս իրականության մեջ նշանակում է նշաձողը իջեցնել կամ նշաձողը, չգիտեք, մինիմումի վրա պահել և քեզ սահմանափակել սահմանագծման և սահմանազատման գործընթացում։ Առավել ևս, Հայաստանի Հանրապետությունը, երբ մտել է արդեն որպես առանձին պետություն խորհրդային միության տարածք, եղել է 31,000 քառակուսի կիլոմետր 1926 թվականի ուրեմն քարտեզներով։ Սա ևս մեկ անգամ փաստում է, որ իրենք կեղծ օրակարգ և կեղծ թեզեր են նետում մեր հանրությանը, և ինչ է տալու, եթե մենք նշենք այդ տարածքը։ Ես ասացի, որ սա մինիմալացնում է և նվազեցնում է այն բոլոր նշաձողերը, որ դու պետք է իրականացնես սահմանագծման և սահմանազատման շրջանակներում։ Ինչ վերաբերում է անվստահության հայտնելու հարցերին, Գարնիկ, միգուցե այդ հարցով դուք խոսեք կառավարությանը։ Խոսեք, չէ։ Հա, ուրեմն կառավարության անվստահության հայտնելու գործընթացը ուրեմն մեր օրակարգի մեջ է, և այն կախված է սրբազան շարժման, Տաուշը համուն հայրենիքի շարժման արդյունքներից, և այդ գործընթացում մենք նախապատրաստական համապատասխան աշխատանքներ իրականացնում ենք, և երբ որ այն հասունանա և հասնի ազգային ժողով, մենք այն իրականացնելու ենք։ Արաքսես Սնողչյան, խնդրեմ, չեք տալիս հարց։